1998 թվականի ապրիլին Ռոբերտ Քոչարյանն օպերային թատրոնի մեծ դահլիճում պաշտոնապես ստանձնեց Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, հայ ժողովրդի առջև երդվում եմ։ Քաղաքական ուժերի և երկրի բնակիչների մի զգալի մասի համոզմամբ, սահմանադրության դրույթների կոպիտ խախտմամբ և փաստաթղթեր կեղծելու շնորհիվ ընտրություններին մասնակցելու իրավունք ստացած Քոչարյանը, Երրորդ Հանրապետության պատմության առաջին և առայժմ վերջին նախագահը դարձավ, որ չկարողացավ հաղթանակի հասնել քվեարկության առաջին իսկ փուլում. 1998-ի մարտի 16-ին նշանակված ընտրությունների նախորեին, սակայն Ռոբերտ Քոչարյանի շտաբում շատերը վստահ էին ընտրությունները հնարավոր է ավարտել մեկ փուլով։ Քոչարյանի շտաբում տիրող այդ տրամադրությունները, սակայն շատ քիչ առնչություն ունեին երկրում տիրող իրական տրամադրությունների հետ, անգամ անզեն աչքով էր տեսանելի, որ Քոչարյանը նույնիսկ վարչական ռեսուրսի և ուժայինների աներկբ աջակցության պայմաններում հազիվ թե կարողանա առաջին իսկ փուլում ջախջախել իր հիմնական մրցակցին Կարեն Դեմիրճյանին։ 1998-ին քիչ չէին նաև մյուս առաջատար թեկնածուների, ԱԺՄ-ի առաջնորդ Վազգեն Մանուկյանի, կոմունիստ Սերգեյ Բադալյանի, Պարուհի Հայրիկյանի ընտրողները, ինչը գործնականում անհնարին էր դարձնում ընտրությունները մեկ փուլով ավարտելու ցանկացած փորձ։ Թեկնածուների առատությունն էր նաև այն կարևորագույն գործոնը, որ ապահովեց մարտի 16-ի քվեարկության ընտրողների մասնակցության բարձր ցուցանիշը՝ շուրջ 64% կամ ավելի քան 1,400,000 մարդ ըստ պաշտոնական տվյալների։ Ժամը 16-ի դրությամբ Չալենցաբանում ընտրողների մոտ կեսը արդեն մասնակցել էր ընտրությանը։ Մտածեցի մարդես մարդու ընտրեմ, աղբեր, որ մեր ժողովրդին նայ, այդ մտածեցի ու ընտրեցի իմ ուզածը, բայց չեմ ասի ունեմ ընտրել։ Չէ, ես իմ ուզածը պետք է ընտրեմ, եթե ի՞նչ, ում ընտրել եմ, ասեմ, ես սկզբից, հենց այս ժամանակվա ուղղներ, այդ Խոստրով հարությունանի, խոստրովա։ 1998-ին ընտրողների ակտիվությանը նպաստում էր նաև այն հանգամանքը, որ քվեարկության արդեն առաջին ժամերին կազմակերպված կերպով տեղամասեր էին գալիս զինծառայողները։ Սպայակազմի ուղեկցությամբ շատ հաճախ նաև զորամասերում ազդեցության ոչ ֆորմալ լծակներ ունեցող հեղինակություն համարվող զինվորների աչալուրջ հսկողության ներքո։ Ընտրությունները կկատարվեն լրիվ չորքի նորմալ ձևի, ով ում ցանկանում է նրան կընտրի։ Եվ եթե քվեարկության առաջին ժամերին գոնե ամեն ինչ քիչ թե շատ հանդարտ էր ընթանում, ապա կեսօրից հետո իրադրությունը սկսեց լարվել նախ և առաջ Երևանում։ Խախտումների նման աշխարհագրությունը պատահական չէր, Երևանում Քոչարյանի դիրքերն ամենաթույլն էին։ Երևանցի ընտրողների մեծամասնությունը նախապատվությունը տալիս էր Կարեն Դեմիրճյանին, նաև Վազգեն Մանուկյանին։ Երևանում, ի տարբերություն մարզերի, ավելի դժվար էր վարչական ռեսուրսի կիրառումը, ի տարբերություն սահմանամերձ շրջանների, մայրաքաղաքի ընտրազանգվածի շրջանում ավելի փոքր էր զինծառայողների տեսակարար կշիռը։ Որպես հետևանք, 1998-ի ընտրություններին առաջին անգամ ողջ ծավալով ի հայտ եկավ մի գործոն, որ հետագայում կստանա թաղի խուժան հավաքական բնութագրումը։ 30-ից 40 երիտասարդներ մտել են ընտրատարածք, բոլոր հանձնաժողովի անդամներին, որոնք փորձել են ինչ-որ դիմագրավել, քաշքշել են, դեմ են տվել պատին, անձամբ ԱԺՄ-ի կողմից վստահված անձ Գրիգորյան Գայանեին, հարվածել են, բանկել է հատակին, և սկսել են մեծ քանակությամբ քվեաթերթիկներ լցնել քվեատուփը։ Գրեթե նույնատիպ եռափուլ սցենարով էր ընթացել քվեարկությունը նաև Աչափնյակում, Կուտակում, Հարցակում, Լցոնում։ Այդ մասին Ազատության մարտի 17-ի եթերում պատմում էր Կարեն Դեմիրճյանի Աչափնյակի շտաբի ղեկավար Կամո Իգիթյանը։ Կեսօրից հետո արդեն սկսեցին կուտակվել տեղամասների մոտ ինչ-որ տղաներ, դե 117 դպրոցում շատ մեծ աշուրջուն կար այդ տղաների, 131 դպրոցի մոտ կար, հատկապես Սեբաստիան Ուլյանոսի մոտ։ Համայնքային շտաբի ղեկավարը հայտնեց, որ տղաներն իրար հետ հաղորդակցվում էին ռացիաներով ու բջջային հեռախոսներով և նախազգուշացնում տեղամասերն իրենց մուտքի մասին։ Կամո Իգիթյանի կարծիքով այս ամենն ինչպիսի արդյունք կունենա ընտրությունների ելքի վրա։ Եթե ասենք վերցնենք այն տեղամասերը ու թվերը տեղամասերը, որտեղ այդքան ճնշում չի գործածվել, 500 ձայն ստացել ասենք Դեմիրճյանը, 300 ձայն, 350 ձայն ստացել է Քոչարյանը։ Այն տեղամասերը, որտեղ իրանք ուրեմն ճնշում են գործադրել, համարյա 4 անգամ ավել Ռոբերտ Քոչարյանը ստացել է ձայներ, ըստ որում դուս է եկել, որ այդ տեղամասերում 100%-ից ավել մարդիկ
քեվարգել է 131 դպրոցի ընտրական տեղամասում միջադեպից տուժել է Կարեն Դեմիրճյանի վստահված ամս 50-ամյա ուսուցչուհի Էմմա Խուդաբաշյանը ուզեցել են տուփ լցնեն թերթիկները ասում եմ ես քսվեցի այդ տուփի վրա մարմնով փակեցի տուփը ռեժացի թողնեցեք օգնեցեք ոչ մի օգնության չհասավ չնայած ասում եմ լիքան դեր տղամարդ կար հանձնաժողովի անդամներ են դեղային միլիցիաներ են դեղային եւ այդ կնոջը քաշել են տուփից տուփը ջարդել են ու տուփի մեջ լցրել են քվեաթուփ նետված այդ թերթիկները հաջողվել է տարբերակել քանի որ դրանք ծալված են եղել ոչ մեկական 364-ից 7 հատը ամավեր են մնացածը բոլորը ուրեմն պատկանում է Ռոբերտ Քոչարյանին Կեղծիքների ծավալը, սակայն ողջ խորությամբ հասկանալի դարձավ միայն քվեարկության հաջորդ օրը, մարտի 17-ին, երբ պարզվեց, որ որոշ գյուղերում Ռոբերտ Քոչարյանի գլխավոր մրցակիցը ոչ մի քվե չի ստացել։ Հետաքրքիր զուգադիպությամբ այդ նույն գյուղերում ընտրողների մասնակցության անհավանական բարձր ցուցանիշ էր արձանագրվել։ Արշալույս գյուղ, Սերգեյ Բադալյան 145, Կարեն Դեմիրճյան 115, Վազգե Մանուկյան 234, Ռոբերտ Քոչարյան 1462 Հայկաշեն գյուղում Սերգեյ Բադալյան 53 ձայն Վազգե Մանուկյան 52 ձայն Ռոբերտ Քոչարյան 704 ձայն Այս գյուղում մնացածների վերաբերյալ որևէ տեղեկություն չկա Հայաստանյան իրողություններին անծանոթ մարդուն վերջին երկու գյուղերի արձանագրությունները ասենք կարող են անհասկանալի թվալ սակայն երբ պարզվում է որ օրինակ Ռոբերտ Քոչարյանին 1462 ձայն տված գյուղը հրճակավոր գեներալ Մանվելի գյուղն է, թվում է բնական է, որ մնացած թեկնածուների օկտին տված գրեթե հավասարաչափ ձայները, եթե միմյանց գումարենք, պետք է որ ստացված տիվը գերազանցի ոչ միայն քվեարկած անձանց թվին, այլև ընտրելու իրավունք ունեցողների թվին։ Կեղծիքների նման ծավալն էր, որ ստիպեց ընդդիմադիր 5 թեկնածուներին, Կարեն Դեմիրճյանին, Վազգեն Մանուկյանին, Սերգեյ Բադալյանին, Պարուհի Հայրիկյանին և Դավիթ Շահնազարյանին մարտի 16-ի երեկոյան դեռ մինչև ընտրատեղամասերի փակումը հանդես գալ հայտարարությամբ պնդելով մեջբերում. Անկախ արդյունքներից Հայաստանի Հանրապետության նախագահի արտահերտ ընտրությունները չեն կարող համարվել ազատ և արդար։ Հայտարարության հրապարակումից մի քանի ժամ անց դրան միացան նախագահական ընտրարշավին մասնակցող ևս 2 թեկնածուներ Աշոտ Բլեյանը և Վիգեն Խաչատրյանը։ Իրադարձությունների հետագա ընթացքը վկայեց, որ մարտավարական տեսանկյունից ընդդիմության այս քայլը արդարացված է։ Կարծում եմ, որ այդ հայտարարությունը հասավ իր նպատակին այն իմաստով, որ դա ինչ-որտեղ զգաստեցրեց խախտում կատարողներին և որոշ չափով գոնե կանխեց խախտումների հզորության ավելացումը, սովորաբար մենք գիտենք, որ ընտրությունների ավարտին մոտ ժամերի ընթացքում է ունեն ամենամեծ տեսակարար քշերը կատարում Այսպիսով երկրորդ փուլն անխուսափելի էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած նախնական արդյունքների համաձայն Ռոբերտ Քոչարյանը ստանում էր քվեների 38, իսկ Կարեն Դեմիրճյանը 30%-ը։ Ընդդիմության աջակիցների շրջանում, սակայն այդ օրերին տարածված մի մտայնություն կար, թե իրականում Դեմիրճյանի ստացած ձայներն անհամեմատ ավելի շատ են, քան պաշտոնապես արձանագրվել է։ Շատերի համոզմամբ էլ Քոչարյանն իրականում ստացած քվեների քանակով ոչ թե առաջինն էր, այլ երկրորդը։ Այդ կասկածներն էլ ավելի ամրապնդվել երբ ընդդիմությունը մի շարք տեղամասերում քվեների վերահաշվարկի պահանջ ներկայացրեց։ Իշխանությունների համար դիմադրության պայմաններում Երևանում գտնվող հարյուրավոր տեղամասերից վերահաշվարկն իրականացվեց միայն 7-ում, բայց անգամ դրանցում կատարված այդ վերահաշվարկը բավարար էր հասկանալու համար, թե ինչ է կատարվել ընտրություններին հաջորդող գիշերը քվեների հաշվարկի ընթացքում և ինչպիսին կլինեին իրական արդյունքները, եթե խախտումների ծավալն ավելի փոքր լիներ։ 7 տեղամասերի ստուգման արդյունքում 1097 ձայն գումարվել է Կարեն Դեմիրճյանի օկտին, 538 ձայն Վազգեն Մանուկյանին, 154 ձայն Պարուհի Հայրիկյանին, 15-ով ավելացել է նաև Սերգեյ Բադալյանին տրված ձայները, իսկ Ռոբերտ Քոչարյանից 127 ձայն հանվել էր։ Բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստում երևում էր, որ մայրաքաղաքի մարզային հանձնաժողովի արձանագրությունը սահուն չի ընդունվի։ ԿՀ-ի դահլիճում հանդիպեցի մարզային հանձնաժողովի ԱԺՄ անդամ Մարգարիտա Ազարյանին։ 7-ում էլ այն կարգի սխալներ են, որ եթե իրական մեծ տարածվի ամբողջ Երևանի 303-ով, այստեղ ընտրություն չի կայացել, խախտումները սարսափելի շատ են։ Այս ամենի ֆոնին ուշագրավ էր միջազգային դիտորդների արձագանքը։ ԱՊՀ դիտորդներն իրենց ավանդական դերի մեջ էին, ամեն ինչ շատ լավ էր, ընտրություններն անցել են տոնական մթնոլորտում, հայերն էլ ռուսներին շատ են սիրում։ Глубоким чувством будущего нашего единения.
Արևմտյան դիտորդների պարագայում ամեն ինչ իհարկե այդքան միանշանակ չէր, բայց եւ այնպես քաղաքական շրջանակներում շատերը զարմացան, երբ ԵԱՀԿ եւ Եվրոպայի խորհրդի միասնական դիտորդական առաքելության անդամները 1998-ի մարտի 18-ին սպասվածից շատ ավելի մեղմ գնահատականներով հանդես եկան. Overall, we concluded that the presidential election in Armenia was acceptable for this stage in the electoral process. Ընդհանուր առմամբ եկանկային եզրակացության, որ մարտի 16-ին ընտրությունները Հայաստանում անցան ընդունելի մակարդակով, ասաց Լորդ Ռասել Ջոնստոնը, ավելացնելով, որ ամեն դեպքում լուրջ օրինախախտումներ եղան։ Լորդ Ջոնստոնի ղեկավարած պատվիրակությունը տպավորություն ուներ, թե նկատվել են խախտումներ, որոնք տեխնիկական բնույթի են։ Այսպիսիների թվում նա նշեց, բաց ընտանիքի անդամների փոխարեն քվեարկությունները, ոստիկանական և քաղաքացիական հագուստով ոստիկանների ներկայությունը քվեարկության վայրերում, կեղծ քվեաթերթիկները, պատվիրակությունը կարծում է, որ խախտումները հիմնականում ընտրական միջին ոլորտի պաշտոնյաների եռանդի պատճառ են եղել և իշխանությունների նպատակահմողված քաղաքականության արդյունք չեն։ Բայց նույնիսկ արևմտյան դիտորդների նման մեղմ գնահատականները Ռոբերտ Քոչարյանին դուր չէին եկել ընտրություններից մի քանի օր անց հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ Քոչարյանը բավական երկար բողոքում էր ԵԱՀԿ և Եվրոպայի խորհրդի դիտորդական առաքելությունների նախնական համատեղ զեկույցում տեղ գտած քննադատությունից, թե իր տեղական շտաբերից մեկում ընտրակաշարք են բաժանել, հեռուստաընկերություններն էլ հակված են եղել եթերում ավելի շատ տեղ հատկացնել իշխանության թեկնածուին։ Քոչարյանի ասուլիսին ներկա լրագրողներից շատերը հանկարծ զարմանքով հայտնաբերել ցին, որ երկրորդ փուլ անցած թեկնածուն չի էլ փորձում թաքցնել, որ արևմտյան դիտորդների հետ հանդիպումների ժամանակ արել է հնարավորը նրանց զեկույցների բովանդակության վրա ազդելու համար։ Որոշ հարցերի վերաբերյալ իրենք էլ կասկածներ ունեն, որ միգուցե այդքան ու ճիշտ չէր գրված։ Խոսքը գնում է այ մեդիայի օգտագործման մասին, դա առաջինը, երկրորդը դա եղել է պետական ռեսուրսների օգտագործման խնդիրը, ես դրա հետ համաձայն չեմ, նման բան ընդհանրապես չի եղել։ Բանակցությունները ԵԱՀԿ դիտորդական առաքելության հետ շարունակվում են, վարչապետը հույս ունի, որ նրանց վերջնական եզրակացությունն ավելի մեղմ է լինելու։ Արևմտյան դիտորդների նման ոչ մի անշանակ պահվածքի թերևս ամենադիպուկ գնահատականի հեղինակն էլ այդ օրերին դարձավ Վանո Սիրադեղյանը, առավոտին տված հարցազրույցում։ Վանո Սիրադեղյանը առավոտ թերթին է փոխանցել իր հետևյալ դիտողությունը. Եթե ինչ-ինչ մարդիկ հույսներ է դրել են դիտորդների վրա, խոր մոլորության մեջ են, քանզի նրանք երիցս տկած ունեն, թե ինչ ընտրություններ են տեղի ունենում Հայաստանում, ազատ, արդար, թափանցիկ, թե ծովից ծով, միայն թե մեկն ու մեկը օր առաջ ընտրվի և գնա վերսկսի ընդհատված բանակցությունները։ Առաջին փուլից մի քանի օր հետո կարող էր թվալ, թե Ռոբերտ Քոչարյանի հաղթանակի շանսերն ավելի քան իրական են։ Ընդամենը 11 ամիս առաջ Ստեփանակերտից Երևան տեղափոխված վարչապետն այժմ Հայաստանի նախագահի պաշտոնի համար պայքարող երկու թեկնածուներից մեկն էր։ Նրա շտաբի ձեռքում էր կենտրոնացված երկրի ողջ վարչական ռեսուրսը, իսկ քաղաքական դաշտի ամենափորձառու հատվածը, ԱԺՄ-ն, կոմունիստներն ու ԱԻՄ-ը մարտի 16-ից հետո փաստորեն խաղից դուրս վիճակում էին։ Իրականում, սակայն, այս ամենը Քոչարյանի համար շահեկան կարող էր թվալ միայն առաջին հայացքից, բանն այն է, որ վարչական ռեսուրսը կենտրոնացած էր ոչ թե անձամբ Քոչարյանի, այլ առավելապես Վազգեն Սարգսյանի, որոշ առումով նաև Սերժ Սարգսյանի ձեռքերում։ Երկրորդ փուլ չանցած ընդդիմադիրների պահվածքը եւս միանշանակ չէր։ Վազգեն Մանուկյանը, Պարույր Հայրիկյանն ու Սերգեյ Բադալյանը ընտրությունների առաջին փուլում պաշտոնական տվյալների համաձայն միասին ավելի քան 400 000 քվ էին ստացել, դա ընտրություններին մասնակցածների ավելի քան 28%-ն էր կազմում։ Եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ այս 3 գործիչներն էլ մարտի 16-ի երեկոյան ստորագրել էին այսպես կոչված 5-ի հայտարարության տակ, Քոչարյանին ու նրա կողմնակիցներին մեղադրելով լայնածավալ ընտրախախտումների մեջ, ապա պարզ կդառնար, որ մարտի 30-ին նշանակված երկրորդ փուլից առաջ իշխանության թեկնածուի դիրքերը բավական խոցելի էին։ Քոչարյանը մի կողմից պետք է արագորեն իմի բերեր սեփական շտաբը, բացառելով իր թիկունքում ցանկացած երկակի խաղի հնարավորություն, մյուս կողմից նույնքան արագորեն պարակտեր ընդդիմադիր դաշտը Դեմիրճյանի շուրջ միասնական ճակատի ձևավորումից խուսափելու համար։ Այդ վերջին նպատակին հասնելու համար Քոչարյանի շտաբը ընդդիմադիրների հետ սկսեց բանակցել, երբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը դեռ չէր էլ ամփոփել ընտրությունների առաջին փուլի նախնական արդյունքները։ Առաջինը, որ գրեթե բացահայտ կերպով ակնարկեց Քոչարյանի հետ դաշինքի գնալու իր շահագրգռության մասին, ԱԻՄ առաջնորդ Պարույր Հայրիկյանն էր։ Ընտրությունների հաջորդ օրն արդեն նա հայտարարում էր, թե 5-ի հայտարարությունն անհամեմատ ավելի կոշտ կլիներ, եթե չլինեին իր ջանքերը։ Բացի այդ, ընդդիմադիրների հետ խորհրդակցություններին զուգահեռ մարտի 16-ին Հայրիկյանը
Քոչարյանը փորձել էր հանդիպել Ռոբերտ Քոչարյանի հետ։ Հանդիպումը, սակայն, չերկայացել ըստ Հայրիկյանի Քոչարյանի մրսածության պատճառով։ Ռոբերտ Քոչարյանի թիմում, սակայն, այն առաջնորդի այս քայլերը ընկալեցին ինչպես եւ հարկներ, որպես բանակցությունների գնալու անթակույց պատրաստակամություն, ուստի պատահական չէ, որ առաջին փուլից ընդամենը 5 օր անց մարտի 21-ին Ռոբերտ Քոչարյանի ամենամերձավոր թիմակիցներից մեկը, նրա աշխատակազմի ղեկավար Ալեքսան Հարությունյանը գործուղվեց ԱԻ մարտահերթ վեհաժողովին, որտեղ առանց ավելորդ ձևականությունների ասաց, թե ինչ պաշտոն է առաջարկվում Հայրիկյանին իշխանության թեկնածուի կողմն անցնելու դիմաց։ Պիտի շատ կարևոր փոստ սահմանվի Հայաստանում, գուցե դա քոչ է այսպես ինչ-որ գլխավոր մի խորհրդականի փոստ, որը պիտի կոորդինացի և ղեկավարի այդ պետաիրավական համակարգի բարեփոխումները։ Վեհաժողովի անդամները բնականաբար հարցեր տվեցին նրան, ասենք ԱԻՄ-ը ունի 96-ի դաշինքի դառը փորձը, եթե Հայրիկյանը այժմ աջակցում է Քոչարյանին, ինչ երաշխիք, որ Քոչարյանը նախագահ դառնալուց հետո չի մոռանա վերոհիշյալ գլխավոր խորհրդականի պոստի մասին։ Ես դեռ չեմ տեսել մի դեպք, երբ ասենք ինչ-որ պայմանավորվածություն Ռոբերտ Քոչարյանը խախտի, բացառությամբ այդ պայմանավորվածությունները ինքն ունեցել է ադրբեջանցիների հետ։ Բարույթ Հայրիկյանին իրենց կողմը քաշելուց հետո քոչարանականների համար առաջնահերթ էր դառնում ԱԺՄ-ի հարցը։ Տարբերություն ԱԻՄ ղեկավարի առաջին փուլում 12%-ով 3-րդ տեղը զբաղեցրած Վազգեն Մանուկյանին խորհրդականի պաշտոնով հրապուրել այնքան էլ հեշտ չէր։ Բացի այդ, ԱԺՄ շարքերում տիրող մթնոլորտ ԱԻՄ-ում տիրող կացությունից տարբեր էր։ Վազգեն Մանուկյանի աջակիցների մեծամասնությունը Քոչարյանի հանդեպ առանձնակի համակրանք չէր տածում, դա էր պատճառը, որ մարտի 25-ին կինոյի տանը կայացած ԱԺՄ-ի ընդլայնված խորհրդակցության մասնակից ները բուրըն ծափահարություններով էին դիմավորում Վազգեն Մանուկյանի Քոչարյանի հասցեին սուր քննադատությամբ համեմված ելույթը։ Մենք բոլորս հասկանում ենք, որ Ռոբերտ Քոչարյանը քվե հավաքել արտահայտություններով Հայաստանում հնարավորություն չունի, եւ իր տեխնատություն դնելը դա նշանակում է գնալ կեղծիքների, գնալ նրան, ինչ որ մենք տեսանք հետագայում։ Ըստ Վազգեն Մանուկյանի, քոչարյանական համակարգը կոնֆիդենցիալ տեղեկությունների համաձայն նախապես ակնկալում էր Հայաստանում քվե ստանալ Ղարաբաղյան, Կիրովաբադյան եւ այլն ցակումով Զանգվածից, Հայաստանում կեղծիկներից զերծ մնալ եւ կեղծարարության դաշտը տեղափոխել ռուսաստանյան ռադարացներ, բայց երբ Ռուսաստանում բազմաթիվ տեղամասեր բացելը չհաջողվեց, կեղծիկների դաշտը ըստ Վազգեն Մանուկյանի մեխանիկորեն տեղափոխվեց Հայաստան, որտեղ մարդը պիտկա վախեցած մանվելի եղբոր արջևով անցնելով կուճ գալով քվեատուպի մեջ գցի այն թուղթը, որ իրանից պահանջվում է։ Այս ամենը բերում է նրան, որ մենք Ռոբերտ Քոչարյանին չենք պաշտպանելու երկրորդ փուլը։ Չնայած Քոչարյանին ուղված այս ջախջախիչ քննադատությանն ու կուսակցական շարքերում տիրող տրամադրություններին, 98-ի ընտրությունների երկրորդ փուլում ԱԺՄ-ն որոշեց չպաշտպանել նաև Կարեն Դեմիրճյանին։ Ուշագրավ է, ի դեպ, որ այս որոշման հրապարակմանը զուգահեռ Վազգեն Մանուկյանն անկեղծորեն նշում էր, թե իր համոզմամբ Կարեն Դեմիրճյանի ընտրության դեպքում Հայաստանում քաղաքական միջավայրն անհամեմատ ավելի ազատ է լինելու, քան Քոչարյանի նախագահ դառնալու պարագայում։ Մեր վախայինն է, որ մի դեպքում լինում է սուր բռնապետական միած համակարգ, մյուս դեպքում լինում է միգուցե մի քիչ ավելի ազատ քաղաքական դաշտ, բայց մի ճահիճ, դրա համար մենք չենք պաշտպանում Կարեն Դեմիրճյանը։ ԱԺՄ գաղափարական հակառակորդները, կոմունիստները ընտրությունների երկրորդ փուլից առաջ գրեթե նույն դիրքորոշումը որդեգրեցին, ինչ Վազգեն Մանուկյանը։ Հայկոնկուսի դիրքորոշումը, սակայն, ավելի տրամաբանական էր։ Կոմունիստները դեռ ընտրությունների առաջին փուլի շեմին էին Կարեն Դեմիրճյանին սոցիալիստական գաղափարների դավաճան ու ռենեգատ անվանել, պնդելով, թե նա ընտրապայքար է մտել միայն մեկ նպատակով՝ ՀԿԿ-ից ձայներ խլելու համար։ Как это достигнуть чего-то, а потом отказаться от положительного. Все положительное будет развиваться, все отрицательное, наносное будет отметаться. Но это достаточно общие слова. Без общих слов конкретных дел не бывает. Մարտի 31-ից 5 օր առաջ կոմունիստների առաջնորդ Սերգեյ Բադալյանն իր կողմնակիցներին կոչ արեց առաջադրված տեխնացուներից եւ ոչ մեկին ձայն չտալ, բայց եւ այնպես գնալ տեղամաս։ Չեմ կարող տանը նստել, մենք կոչ ենք անում ժողովրդին գնալ, եւ ես ինքս կորոշեմ, անգամ կինս չի իմանա, թե ես ինչպես եմ քննարկել։
Հայրիկյանի անցումն իշխանության կողմ, ինչպես նաև ԱԺՄ-ի և կոմունիստների չեզոք դիրքորոշումը Դեմիրճյանի շրջընդդիմության միավորումը գործնականության հնարին դարձրեցին։ Այժմ Քոչարյանի շտաբը մեկ այլ ոչ պակաս կարևոր խնդիր պետք է լուծեր՝ անձամբ Կարեն Դեմիրճյանից եկող վտանգի չեզոքացումը։ Այս խնդիրը, սակայն, դժվար լուծելի էր ոչ միայն Դեմիրճյանի բարձր վարկանիշի, այլև Քոչարյանի շտաբում արկափաստացի պարակտման պատճառով։ Դեր ընտրությունների առաջին փուլի նախորդին հստակորեն զգացվում էր շտաբի ներսում առնվազն երկու խումբ գոյություն ունի, որոնց միջև ազդեցության անդադար պայքար է ընթանում։ Առաջին խմբում էին Ռոբերտ Քոչարյանի ամենամերձավոր շրջապատի ներկայացուցիչները և նոր բանդից դուրս եկած դաշնակցականները։ Երկրորդ խմբի առաջնորդը Քոչարյանի շտաբի դեֆակտո ղեկավարներ՝ պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը, դրամադրության տակ եղած գրեթե անսահմանափակ վարչական ռեսուրսով խորհրդանում ներկայացված երկրապահական մեծամասնությամբ և այն անհուն վստահությամբ, որ շտաբում վերջին խոսքը միշտ իրենն է լինելու։ Այս ինքնավստահությունն էր թերևս պատճառը, որ ընտրությունների առաջին փուլից մի քանի օր առաջ Վազգեն Սարգսյանը հանդես եկավ անակնկալ մի հայտարարությամբ, ասելով, թե իր համոզմամբ Ռոբերտ Քոչարյանը նախագահ ընտրվելու դեպքում վարչապետի պաշտոնում պետք է նշանակի Կարեն Դեմիրճյանին։ Ակնհայտ է, որ ոչ Քոչարյանին, ոչ էլ նրա մերձավոր շրջապատին այս հեռանկարը բացարձակապես չէր ոգևորում։ Մինչև առաջին փուլի ավարտը, սակայն, ներշտաբային այս ֆրակցիան գերադասում էր լռել և հակահարձակման անցավ արդեն երկրորդ փուլից մոտ 10 օր առաջ։ Ակնհայտ է, որ Քոչարյանի շտաբի մարտավարությունը փոխվում է։ Եթե առաջին փուլի նախորդին Ռոբերտ Քոչարյանի շտաբի պատասխանատուները Կարեն Դեմիրճյանի դեմ որևէ լուրջ քարոշչություն չէին տանում, ապա այս անգամ դրական քարոշչության կողքին կլինի նաև բացասականը։ Այս կապակցությամբ հետաքրքիր մի հարց է ծագում։ Ընտրությունների առաջին փուլի նախորդին պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը ելույթ ունենալով 5-7 հեռուստացրագրով ցանկություն հայտնեց Քոչարյանի հաղթանակի դեպքում վարչապետի պաշտոնում տեսնել Կարեն Դեմիրճյանին։ Նույն օրերին Քոչարյանին աջակցող մամուլը սուրբ հնարատական հոդվածներ էր հրապարակում ընդդեմ Կարեն Դեմիրճյանին։ Ինչպես հասկանալ Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցների ճամբարում տիրող այս տարակարծությունը։ Պաշտպանության նախարարի հայտարարությունը եղել է հասարակության ժամանակ և ուղղակի որպես տարբերակ մտածել հուսավոր թե պաշտոնական առաջարկություն կամ չգիտեմ ինչ է եղել, որ բավականին երկար շարունակվեց։ Այս նույն օրերին պարզ դարձավ, թե ինչ դերակատարություն է Քոչարյանի քարոզարշավի ընթացքում վերապահված ԱԻՄ առաջնորդին։ Պարյուր Հայրիկյանը պետք է ասեր այն, ինչ չէին կարող իրենց թույլ տալ իշխանության ներկայացուցիչները։ Այս դառն օրերի մտնում Մահաբեր Արնոտ Խնջուճի այս սեր զնդանում դավաճան է նա, ով լռում է դեռ, մատնի չով իր սուրը չի հանում։ Այդպես 10 տարի ապրել է Կարեն Դեմիրճյանը, և հիմա ասպարեզ է իշել որպես քաղաքական գործիչ, անձամբ ես նրան բնորոշել եմ որպես քաղաքական դիակ։ Պարս հակակարոշչություն, անվանարկումներն ու վիրավորանքները, սակայն միևնույն է, բավարար չէին Կարեն Դեմիրճյանին չեզոքացնելու նրա հնարավոր ընտրական հաղթանակը կանխելու համար։ Երկու փուլերի առանցքում բավական լուրջ ճնշումներ սկսվեցին կիրառվել Դեմիրճյանի մի շարք տեղական շտաբերի դեմ, մասնավորաբար Արթիկում և Գորիսում, բայց դա էլ ըստ երևույթին բավարար չէր։ Դեմիրճյանի քարոզարշավը կաթվածահար անելու համար ուստի ընտրությունների երկրորդ փուլից մոտ 10 օր առաջ խաղի մեջ մտավ Սերժ Սարգսյանի ղեկավարած ազգային անվտանգության և ներքին գործերի նախարարությունը, որի հասցրած հարվածի թիրախը Դեմիրճյանի կենտրոնական շտաբն էր, ավելի ճիշտ նրա անվտանգությունն ապահովող նախկին ոստիկանների խումբը, որոնցից մեկը դրանից մի քանի տարի առաջ Վանո Սիրադեյանի թիկնապահներ եղել։ Նախկին այս իրավապահներին Դեմիրճյան Բաղրամյան խաչմերուկում ձերբակալեցին 1998-ի մարտի 21-ին ընտրություններից 9 օր առաջ, իբր ոստիկանության մի ինչ-որ հատուկ գործողություն խափանելու համար։ Գործունի նաև քաղաքական ենթատեքստ, որը մեզ տանում է միանգամից 3 ուղղությամբ։ Առաջին, ձերբակալվածներն այս կամ այն կարգավիճակով մասնակցել են Կարեն Դեմիրճյանի նախընտրական արշավին։ Երկրորդ, նրանք խիստ որոշակի առնչություն ունեն Վանո Սիրադեղյանի անձի հետ և սա փայլուն քարոշչական առիթ է ցույց տալու Դեմիրճյան-Սիրադեղյան կապը։ Որտեղ Դեմիրճյանը, որտեղ Հայաշեն։ Ինչին է Հայաշեն բերում տալիս ինձ։ Հավանաբար հենց Դեմիրճյանի դեմ ձեռնարկված այս տոտալ արշավներ պատճառը, որ ընտրությունների երկրորդ փուլից ընդամենը մի քանի օր առաջ Վազգեն Սարգսյանը վերջնականապես հրաժարվեց Կարեն Դեմիրճյանի հետ դաշինքի մտադրությունից։ Այս գաղափարին պաշտպանության նախարարը կվերադառնա ավելի ուշ 99-ի գարնան իր մերձավոր զինակիցներ Վահրամ Խորխորունու և Արծրուն Մարգարյանի առեղծվածային սպանություններից հետո խորհրդանական ընտրությունների շեմին ձևավորելով միասնություն դաշինքը։ 98-ի գարնանը, սակայն, պաշտպանության նախարարը գերադասեց մոռանալ Դեմիրճյանին վարչապետի պաշտոնն առաջարկելու իր իսկ գծագրած սցենարի մասին, միանալով Ռոբերտ Քոչարյանին գովերգող և նրա մրցակցին նսեմացնող հայտարություններով հանդես եկող զանգվածին։ Որպեսզի որևէ հարց լուծվի, դա լինի ռազմական, տնտեսական թե քաղաքական, առաջին հերթին անհրաժեշտ է նորմալ բարի մթնոլորտ Հայաստանում։
Ռոբերտ Քոչարյանը կարող է այդ մտնոլորտը ստեղծել։ Ինչու՞։ Ինչու՞ նա եւ ուրիշ որևէ մեկը, որովհետեւ ինքը գալիս է մաքուր ձեռքերով, մաքուր նպատակներով։ Եվ յուրաքանչյուր պահի մենք նստած ենք հրաբխվող դանդաղ պատերազմի վրա, մեր երկրի գլխավոր հրամանատարը, տվյալ դեպքում նախագահը, պիտի զորավար լինի, հասկանում եք։ Մեր մյուս հակնածուն իր կյանքում չի եղել ֆրոնտում, իր կյանքում նա Ղարաբաղում չի եղել, Սյունիքում չի եղել գրեթե։ Մեր մյուս հակնածուն, եթե պատերազմը վերսկսվեց, չգիտեմ ինչպես է ինձ հրահանգներ տալու, չգիտեմ ինչպես պաշտպանության նախարարից կամ մեկ ուրիշ պաշտպանության նախարարից։ Ընդրաշավի վերջին օրերին Կարեն Դեմիրճանի դեմ Քոչարյանի շտաբի կողմից ձեռնարկված հակակարուսչությունը հասավ գագաթնակետին։ Դեմիրճանի նախընտրական հանրահավաքից մի քանի ժամ անց ազատության հրապարակում էին արդեն Քոչարյանի կողմնակիցները։ Նախագահի թեկնածուի նախապես անգիրարված և ոչ վարժ հայերենով արտաբերված ելույթի ֆոնին այստեղ փայլում էր վարչապետի նորահայտ դաշնակիցը, այմ առաջնորդ Պարույր Հայրիկյանը։ Երևանի Երևան երգի մեղեդիներին փոխարինելու էին եկել Պարույր Հայրիկյանի երգերը։ Երևանում եղանակն այսօր անպամած էր, թվում էր, ուր որ է Անդրեյ Պիտիգա, սակայն գոնե մինչև հանրահավաքի վերջը երկինքն իրեն զսպեց։ Այսօր մենք ստիպված ենք պայքարել նաև մի երևույթի դեմ, որը կոչվում է կատարողալ նոստալգիա։ Հանրահավաքի կոնֆերանսի կազմակերպիչը Պարույր Հայրիկյանն է։ Պատահում է հարցը։ Դուք ստեղ ինչ եք անել, ես չեմ եկել ձեզ համար նկարվելու, հեռացեք, ձեր ճանապարհը պետք է բաց լինի, դու ես ձերի հեռացիր, ձերքերը թող և ձայնդ կտրի։ Որքան մոտենում էր մարտի 30-ն, այնքան շատանում էին սպասվող կեղծիքների, ընտրողների նկատմամբ կիրառվող ճնշումների մասին տարատեսակ տեղեկությունները։ Երբեմն նույնիսկ դժվար էր հասկանալ, թե այդ լուրերի հոսքում որտեղ է իրականի և մտածածինի սահմանը։ Հայաստանի հեռավոր գյուղերից մեկում տեղամասային ազնաժողովի անդամները ընտրողներին քվեարկության կարգը բացատրել են հետևյալ կերպ. ով Քոչարյանի կողմն է, նրա վանդակում պլյուս է դնում, ով դեմ է մինուս։ Առավոտ թերթում սա գոնե առայժմ մատուցվում է որպես ընտրական անեկդոտ։ Հայաստանյան ընտրատեղամասերն իրենց դռները բացեցին 1998-ի մարտի 30-ի առավոտյան ժամը 8-ին։ Ռոբերտ Քոչարյանը քվեարկեց կեսօրին մոտ Երևանի կենտրոնում գտնվող տեղամասում հավաքված տասնյակ լրագրողների հարցերից միայն մի քանիսը պատասխանի արժանացնելով։ Նախագահության տեխնացու վարչապետ Ռոբերտ Քոչարյանն այսօր ընտրական տեղամասում գրեթե չխոսեց լրագրողների հետ, ավելի շուտ խուսափեց կանխատեսումներից եւ մեկնաբանություններից։ Այսպես է վերաբերում տեխնացուն Քոչարյան նախագահ Դեմիրճյան վարչապետ տարբերակին։ Ոչ մի կերպ, պատասխանեց Ռոբերտ Քոչարյանը, ավելի ուշ ասելով, որ Քոչարյան նախագահ տարբերակին լավ է վերաբերվում։ Կարեն Դեմիրճյանը, ինչպես եւ առաջին փուլում մարտի 30-ին եւս քվեարկում էր կեսօրին Մոչեխովի դպրոցում գտնվող երկու ընտրատեղամասերից մեկում։ Ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի, սակայն խորհրդային Հայաստանի նախկին ղեկավարն այդ օրը պատասխանում էր լրագրողների բոլոր, այդ թվում ակնհայտորեն իրեն դուր չեկող հարցերին։ Իսկ այն, որ ասում եք, մեծ քաղաքականությունից չեք հեռանալու։ Ես այն անգամ ասեցի, որ ես քաղաքականությունը բիզնեսի պես չեմ բաժանում, երեք մասի փոքր, միջին և մեծ քաղաքականությունից չեմ հեռանալու։ Ինչ վերաբերում է նոստալգիա արտահայտության և իր տեխնացության միջև զուգահեռներին, ասաց, որ նոստալգիա անունով հիմա ընդամենը մի բան գիտի, ռադիոկայան։ Ձեր վերջացրեք այդ հարցերը, վերջացրեք, ինչ նոստալգիա, ինչ չնոստալգիա։ Երկրորդ փուլի գլխավոր առանձնահատկությունը, սակայն, ընտրողների շրջանում տիրող դրամադրություններն էին։ Ըստ ամենայնի, երկու շաբաթ շարունակված անդադար սև քարոշչությունը և առաջին փուլում արձանագրված խախտումներն ու բռնարարքները պատճառ դարձան, որ ընտրությունների երկրորդ փուլում քվեարկողների զգալի մասն արդեն գերադասեր առանձնապես չանկեղծանալ, ոգևորությունը ևս ակնհայտորեն նվազել էր։ 98-ի մարտի 30-ին Կոտայքի մարզի ընտրողների հետ շփվում էր Հրաչ Մելքոնյանը։ Արզունի գյուղում ասորիններ են ապրում, գյուղամիջում մարդիկ էին հավաքվել, բարձրախոսից ասորական երգեր էին հնչում, իսկ մի անկյունում էլ նարդի էին խաղում։ Ժողովրդի մասին մտածեն, թե չէ ով ընդրի մեզ համար մեկը, նարդի նայելու կարանք մենք երեխեք պահեն։ Ապրել է վատ էր, իսկ ընտրությունները Արզունիում լավ էին ընթանում, նույնիսկ չափից դուրս լավ։ Մեր Արզունի գյուղում ոչ մի խախտում չի եղել, 120%-ով եղել է ամսի 16-ին, 140%-ով է լինում այսօր ընտրություններ, մենք ավել։ Այո, մենք էնպեսի ժողովուրդ ենք, շատ նամուսով թասիբով մարդիկ ենք, ասորիքներ ենք։ Այդ պահին միկրոավտոբուսով 6-7 փախստական բերեցին ընտրական տեղամաս։ Իսկ այդ հարցերը, գրանցման հարցերը բան լուծվում։ Մենք ոչ մի բան չունենք, բայց
ընտրություն, այդ պետք է ընտրենք, չէ՞։ Ինչ ունեք։ Գրանցում չունենք, որ դե գրանցում ունենք։ Ընտրություններին փախստականների մասնակցության հարցը այդպես էլ լիարժեք լուծում չստացավ։ Դիտորդներն ասում են, որ գրանցում չունեցողները քվեարկելու իրավունք չունեն։ Այն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող փախստականների զանգվածային և ըստ ամենայնի ուղղորդվող քվեարկությունը լուրջ խնդիր է դառնում, Դեմիրճյանի շտաբում հասկացան կեսօրին մոտ։ Ստաբի ժրատվական հարցերով պատասխանատու Արմեն Վալեսյանը լրագրողներին ցույց տվեց 9-րդ ձև կոչվող փաստաթղթի մի պատճենահանված տարբերակ, որը ստաբեր հասցրել ընտրողներից մեկը։ Այս փաստաթուղթը տրված էր Արցախի փողոց 4-րդ նրբանցք 10A հասցեով, որը հանրակացարան է և որտեղ ըստ փաստաթուղթը շտապ հասցրած կնոջ բնակվում են Հայաստանի քաղաքացիություն չունեցող փախստականներ։ Ըստ նույն աղբյուրի, հանրակացարանում բնակվող 120 փախստականի ուրբաթուրը լուսանկարել են, 3 առավոտյան բաժանել 9-րդ ձև կոչվող այս օրինակ փաստաթղթեր, ավտոբուսով տարել քվեարկելու, հետ դարձի ճանապարհին հավաքել։ Քվեարկությունն աստիճանաբար մոտենում էր ավարտին և գնալով շատանում էին խախտումների մասին ահազանգերը։ Կարեն Դեմիրճյանի շտաբի ղեկավար Արմեն Խաչատրյանի ձեռքին Ռոբերտ Քոչարյանի օգտին նշումներով մի քանի տասնյակ թերթիկ կար, որոնք նա բացատրեց քվեաթերթիկներ են, որ ստացվել են ընտրատեղամասերից քվեատուփ նետելիս կանխելու ժամանակ։ Ընտրակեղծիքների և ճնշումների գրեթե անթերի աշխատող այս համակարգի դիմաց, սակայն Կարեն Դեմիրճյանի նախընտրական շտաբը 1998-ի մարտի 30-ին կարել է ասել միայնակ էր։ Ի տարբերություն ընտրությունների առաջին փուլին, այդ օրն այլևս տեղամասերում չէին 10-ից ավելի թեկնածուների վստահված անձիկ։ Դեմիրճյանի աջակիցները, որոնցից շատերի համար սրանք դիտարկվող առաջին ընտրություններն էին, կյանքում ֆիզիկապես չէին հասցնում հետևել թե տեղամասերի ներսում, հատկապես քվեաթուփի շուրջ ընթացող շարժին, թե տեղամասերի մուտքի մոտ ծավալվող իրադարձություններին։ Ուստի պատահական չէ, որ ընտրությունների ավարտից մի քանի ժամ անց հրապարակվող պաշտոնական տվյալները գալիս էին վկայելու Քոչարյանի ջախջախի չախտանակի մասին։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի, նա ստացել էր քվեների գրեթե 60%-ը։ Քոչարյանի կողմնակիցների համար նման արդյունքը, սակայն, ակնհայտորեն անակնկալ չէր։ Հակառակ դեպքում, ինչպես կարելի էր բացատրել այն հանգամանքը, որ ընտրությունների ավարտից մոտ 12 ժամ անց արդեն Ռոբերտ Քոչարյանի շտաբը գործնականում այլևս գոյություն չուներ։ Ռոբերտ Քոչարյանի ընտրական շտաբում, գիտությունների ակադեմիայի շենքում, այսօր ճամպրոկային տրամադրություն էր։ Ավելի ճիշտ, զբաղեցրած սենյակների մեծ մասը շտաբականները ազատել էին և դժվար էր մնացած տղաներից ճշտել, ասենք, շտաբում ստացվող տվյալները ձայների հարաբերակցության շարժի վերաբերյալ։ Կանցնի եւս 10 օր եւ ապրիլի 9-ին օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի դահլիճում Ռոբերտ Քոչարյանը մեծ հանդիսավորությամբ հարյուրավոր հյուրերի ներկայությամբ կստանձնի երկրի ղեկավարի լիազորությունները։ Այդ նույն ժամերին Հայաստանից հազարավոր կիլոմետրեր այն կողմ իրենց վերջնական զեկույցը կհրապարակեն ՀՀԿ դիտորդները, արձանագրելով, որ 1998 թվականի արտահերթ նախագահական ընտրությունները չեն համապատասխանել Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորություններին։ Առաջին փուլի ցույցն ընդհանուր առմամբ ընդունելի որակած արևմտյան դիտորդները վերջնական զեկույցում հանդես եկան տրամագծորեն հակառակ պնդումներով։ Քվեների հաշվարկը 98 թվականի ընտրությունների երկրորդ փուլում դիտորդները վատ կամ շատ վատ էին որակում իրենց այցելած 62 տեղամասերից 23-ում կամ 37%-ում, եւս 44 տեղամասերում ՀՀԿ դիտորդները հայտնաբերել էին, որ քվեաթուփերը պատշաճ կերպով կապարակնքված չեն։ Այս ամենը, սակայն, մեծ հաշվով արդեն որևէ նշանակություն չուներ։ Քոչարյանն արդեն իսկ նախագահ էր և այդ պաշտոնը նա չի լքի ուղիղ 10 տարի։ Ի ապրիլի 9-ին մարտի 1-ի ողբերգությունից ուղիղ 40 օր անց Ռոբերտ Քոչարյանը մեծ հանդիսավորությամբ Բարեմյան 26-ի բանալիները հանձնեց Սերժ Սարգսյանին։ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, երդվում եմ։